Հայաստանի պետական պարտքը վերջին 10 ամսում աճել է ևս 15.6%-ով։ Ֆինանսների նախարարության տրամադրած տվյալների համաձայն Հայաստանի կառավարությունը միայն 10 ամսվա ընթացքում մոտ 1 միլիարդ 241 միլիոն դոլար վարկ է ներգրավել բյուջե։ Հոկտեմբերի վերջի դրությամբ Հայաստանի Հանրապետության պետական պարտքը կազմել է 9 միլիարդ 209 միլիոն դոլար, ազգային արժույթով հաշվարկած 4 տրիլիոն 400 միլիարդ դրամ։ Բոլոր հիմքերը կան պնդելու, որ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության ընկել է վարկային տենդի, ոչ թե տեմպի, այլ վարկային տենդի մեջ, լիխառատկա, վարկային լիխառատկայի մեջ։ Արդյունքում պետական պարտքը գերազանցել է ՀՆԱ-ի նկատմամբ 60%-ի շեմը, ինչն էլ ըստ էության խախտում է հարկաբյուջետային ոսկե կանոնը։ Այդ կանոնի համաձայն էլ, եթե կառավարության պարտքը գերազանցում է ՀՆԱ-ի 60%-ը, ապա գործադիրը պարտավոր է ընթացիկ ծախսերը սահմանափակել, ինչպես նաև ներկայացնել ծրագիր ՀՆԱ-ի նկատմամբ կառավարության պարտքի մակարդակը նվազեցնելու վերաբերյալ։ Իրանց գործը այդ վարկը լափելն է։ Մասնագետների գնահատմամբ ներգրավված պարկը հիմնականում օգտագործվել է ու շարունակում է օգտագործվել ոչ թե կապիտալ, այլ ընթացիկ ծախսերի համար և չի նպաստում տնտեսական ներուժի բարձրացմանը, ինչն էլ առավել մեծացնում է պարկի կայունության ռիսկերը։ Հայտնի է, որ երկարաժամկետ կտրվածքում պետական պարկի աճը հանգեցնում է մակրոտնտեսական անկայունության։ Եվ այսպես 2022 թվականին կառավարությունը պլանավորել է ներգրաված վարկի միայն 51%-ը ուղղել կապիտալ ծախսերին, իսկ մնացած 49%-ը ծախսվելու է ընթացիկ ծրագրերը ֆինանսավորելու համար։ 2022 թվականի պետական բյուջեի քննարկման ժամանակ ֆինանսների նախարարությունը տեղեկացրել էր, որ 2021 թվականի վերջի դրությամբ Հայաստանի պետական պարտքը կկազմի 4 տրիլիոն 509 միլիարդ դրամ, իսկ 2022 թվականի տարեվերջին 4 տրիլիոն 991 միլիարդ դրամ։ Սա շատ հստակ ուղերձ է, որ ով որ լափել է այդտեղ, մենակ չի լափել։ Պաշտոնական վիճակագրության տվյալներով Հայաստանում բնակվում է 2,959,700 մարդ, այսինքն եթե ընդհանուր պետական պարտքի գումարը բաժանեն երկրի բնակիչների թվի վրա, ապա կստացվի, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու ուսին արդեն դրված է 2960 դոլար իրական պարտք։ Միջին հաշվով 4 հոգուց բաղկացած ընտանիքի համար այս պարտքը կազմում է ավելի քան 11,500 դոլար։ 2018 թվականին, երբ իշխանությունից հեռացավ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, երկրի պետական պարտքը կազմում էր 6,774,000,000 դոլար։ Յուրաքանչյուր շնչի հաշվով պետական պարտքի մասնաբաժինը այդ ժամանակահատվածում կազմում էր 2,281 դոլար։ Տիկնակ եւ պարոնակ, սիրելի հայրենակիցներ, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ, շնորհակալություն։